Ողջույն սիրելի ֆուտբոլասերներ, Fast Media-ն սկսում է ձեր ուշադրությանը ներկայացնել ֆուտբոլի Fastex Premier League-ի 14-րդ տուրի տեսությունը։ Այս մրցապուլի առաջին խաղակ այցավ Junior Sport Stadion-ում West Armenia-ն ուժերը չափեց Ալաշկերտի հետ ու կարողացավ երկու անպատասխան գնդակ ուղարկել մրցակցի դարպասը՝ դուբլ ձևակերպեց Զախար Տարասենկոն West Armenia-ն։ Նա շատ լավ տպավորություն թողեց այս խաղում եւ ընդհանրապես վերջին շրջանում Պատրիկ Պապյանի գլխավորած թիմը հրաշալի ֆուտբոլ է ցուցադրում, վերջին 7 խաղերից միայն 1-ն է պարտվել, այս հաղթանակի շնորհիվ West Armenia-ն միավորների քանակը հասցրեց 13-ի եւ 9-րդ տեղում է, Ալաշկերտը ունի 12 միավոր եւ 10-րդն է։ Զախար Տարասենկոն էլ 6-րդ գոլը խփեց Fastex Premier League-ի 2024-25 մրցաշրջանում։ Տուրի երկրորդ հանդիպումը կայացավ Գյումրիի քաղաքային ստադիոնում, Շիրակը ուժերը չափեց Գանձասարի հետ։ Այս խաղում գոլեր չգրանցվեցին, լարված իրավիճակներ թիմերը կարողացան ստեղծել, բայց այդպես էլ գոլ խփել չստացվեց։ Գանձասարը Fastex Premier League-ում ընդամենը 2 միավոր է վաստակել, առաջին միավորը վաստակել էր Premier League-ի 7-րդ տուրում 2-2 հաշվով էր ավարտել Ալաշկերտի դեմ հանդիպումը եւ երկրորդ միավորն էր այս խաղում վաստակել, չնայած հանդիպան 13-րդ րոպեին Real գոլային հնարավորություններ Բերտրան Մանին, մնացում են մենակ Դարկո Վուկաշինովիչի հետ, սակայն նրա դարպասը գրավել չկարողացավ, Շիրակի դարպասապահը փրկեց դրությունը։ Երկրորդ խաղակեսում ևս լարված իրավիճակներ տեսանք, Գանձասարի ֆուտբոլիստները ձգտում էին առաջին հաղթանակը տանել Fastex Premier League-ի այս մրցաշրջանում, բայց այդպես էլ հաջողության չհասան, արդյունքում հանդիպումն ավարտվեց 0-0 հաշվով, Գանձասարը ունի 2 միավոր, եզրափակում է Fastex Premier League-ի մրցաշարային առյուսակը, իսկ Շիրակը Գյումրին ներկայացնող թիմը 6-րդն է 14 միավորով։ Տուրի կենտրոնական խաղում մրցեցին Նոան եւ Ուրարտուն, թիմեր, որոնք պայքարում են չեմպիոնության համար։ Առաջին խաղակեսում Նոան բացեց խաղի հաշիվը, անչափ գեղեցիկ գրոհը եզրափակեց Ուլատ Օմարը, ձեռնուն այն թողեցին մրցակցի պաշտպաններին Նոայի ֆուտբոլիստները եւ այստեղ Ալեքսանդր Մելիխովն էլ ոչինչ անել չկարողացավ։ Չելսիի դեմ հանդիպումից առաջ Նոան հաղթանակ տարավ 2-1 հաշվով առավելության ասավ Ուրարտուի հետ պայքարում եւ մրցաշարային անյուսակում մոտեցավ իր գլխավոր մրցակիցներից մեկին։ Առաջին խաղակեսի վերջում Ուրարտուն կարողացավ հավասարեցնել խաղի հաշիվը, հերթական անգամ դարպասի գրավման բաժքին կավ Իվան Իգնատևը, նա Պրեմիեր լիգայի այս մրցաշրջանի գլխավոր ռմբարկուներից է, 8 գոլ է խփել եւ կատարել է նաեւ 1 արդյունավետ փոխանցում, այդքան գոլ ունի նաեւ Թունիկի արձակվող Յուսուֆ Օլայտանոտու բանջոր խառը, իրավիճակեր Նոայի դուգանային հրապարակում, բոլորից շուտ կողնորոշվեց Իվան Իգնատևը եւ գրավեց մրցակցի դարպասը։ Երկրորդ խաղակեսում էլ 74-րդ րոպեին Գոնսալո Գրիգորիոն հաղթանակ պարգևեց Նոային, Գոնսալո Գրիգորիոն Նոայի կազմում բոլոր մրցաշարերում արդեն 12 գոլ է խփել եւ նաեւ Նոայի պատմության գլխավոր հմբարկների տասնյակում է։ Ռոման Վելյանի փոխանցումից հետո Նոայի ֆուտբոլիստները շատ լավ գործեցին մրցակցի դուգանային հրապարակում եւ արդյունքում Գոնսալո Գրիգորիոն մոտ տարածությունից գրավեց մրցակցի դարպասը, Նոան ունի 22 միավոր 10 խաղից հետո եւ 4-րդ տեղում է, Ուրարտուն 13 խաղից հետո 29 միավոր եւ շարունակում է գլխավորել մրցաշարային աղյուսակը։ Հայաստանի չեմպիոնը Փյունիկը մրցակցի դաշտում ուժերը չափեց Արարատի հետ ու կարողացավ 2 անպատասխան գնդակ ուղարկել մրցակցի դարպասը։ Յուսուֆ Օտուբանջյանի 8-րդ գոլը խփեց Fastex Premier League-ի այս մրցաշրջանում, Ագդոն Մենեզեսը փորձեց արվածել վրիպեց, բայց արդյունքում գնդակը հասավ Յուսուֆ Օլայտան Օտուբանջոյին եւ Փյունիկի դարձակվողն էլ նպաստավոր դիրքից չվրիպեց։ Փյունիկը ուներ առավելություն, չնայած Արարատը եւս այս խաղում 1 հրաշալի պան ունեցավ, սակայն Իլարիոն Գուրը նպաստավոր դիրքից դարձակցի դարպասը գրավել չկարողացավ, մենմենակ էր մնացել Փյունիկի դարպասապահ Նիրի Ավաքյանի հետ, բայց Ավաքյանը այդ դրվագում փրկեց իր թիմին։ Հենց այդ չիրացրած պահից հետո Փյունիկը խփեց այս հանդիպման առաջին գոլը։ Օտուբանջյան այս մրցաշրջանում էլ լավ մարզավիճակում է, պայքարում է գլխավոր ռմբարկու դառնալու համար եւ այս պահին, ինչպես նշեցի, 8 գոլ ունի ու Իվան Իգնատևի հետ գլխավորում է ռմբարկուների անվանացանկը։ 51-րդ րոպեին Փյունիկը մեծացրեց առավելությունը, Սերժ Դեբլեն փոխայինման մտած ֆուտբոլիստը գրավեց մրցակցի դարպասը, շատ գեղեցիկ գոլ էր այստեղ, ակնահաճոյր նաև Ալեմաոյի կատարած փոխանցումը,
Եվ սուր անկյունից նարված է Սերժ Դեբլեն, կամաց Դեբլեն մարզավիճակի ավակում մրցաշրջանի սկզբում վնասվածք ուներ, մի քանի հանդիպում բաց թողեց, նախորդ երկու հանդիպումներում էլ չկար Փյունիկի հայտացուցակում, բայց վերադարձավ ու գոլ խփեց, սա նրա չորրորդ գոլն էր Fastex Premier League-ի 2024-25 մրցաշրջանում, 2021-22 մրցաշրջանում էլ Սերժ Դեբլեն Փյունիկում էր խաղում և օգնեց Եղիշե Մելիքյանի գլխավորած թիմին դառնալ երկրի չեմպիոն, 16 խաղում 8 գոլ խփեց և մրցաշրջանի երկրորդ հատվածում իրոք Փյունիկի առաջատարներից էր, ձմեռային տրանսֆերային պատուհանին էր Սերժ Դեբլեն տեղափոխվել Փյունիկ, ևս մեկ անգամ վայելենք Սերժ Դեբլեի խփած գոլը, Տիագո Գոմեսը այս դրվագում չկարողացավ փոխել իր թիմին, Փյունիկը 28 միավորով երկրորդ տեղում է, Արարատը ունի 13 միավոր և 8-րդն է, ուրի վերջին հանդիպումը կայացավ ՀՀՖ տեխնիկական կենտրոն Ավանի ակադեմիայի ստադիոնում, Անակի կենտրոնական մարզական ակումբը մրցեց Արարատ Արմենիայի հետ, սա ուրի ամենագոլառատ հանդիպումն էր, 17-րդ րոպեին բացվեց խաղի հաշիվը, Արայիկ Էլոյանը աչքին կապ դարպասի գրավմամբ թերացան Արարատ Արմենիայի պաշտպանները, Լևոն Բաշոյանի փոխանցումից հետո կարողացան բարեհաջող հեռացնել գնդակը և Էլոյանը գրավեց, կարելի է ասել, դատարկ մնացած դարպաս, Արայիկ Էլոյանը այս մրցաշրջանում 4 գոլ է խփել և կատարել է 1 արդյունավետ փոխանցում։ Արմեն Գյուլբուդաղյանցի գլխավորությամբ ԲԿՄ-ն շարունակում է ակասական տպավորություններ ստեղծել, շատ արագ Արարատ Արմենիան վերականգնեց աշվի հավասարությունը և Տենտոն Յենեն խփեց Արարատ Արմենիայի առաջին գոլը այս խաղում, 24-ամյա ֆուտբոլիստը մոտ տարածությունից կարողացավ գրավել մրցակցի դարպասը, մրցաշրջանի սկզբում Տենտոն Յենեն որոշակի խնդիրներ ուներ, բայց արդեն մարզավիճակի ավակել Արթուր Սերոփյանը այս դրվագում գոլային փոխանցում կատարեց, Արթուր Սերոփյանը այս մրցաշրջանում արդեն 4 ասիստ ունի, նա նաև 2 գոլ է խփել, 21-ամյա ֆուտբոլիստը միանշանակ 2024-25 մրցաշրջանում Արարատ Արմենիայի ամենաառանցքային խաղացողներից է։ Հանդիպման 34-րդ րոպեին Արարատ Արմենիան կարողացավ առաջ անցնել աշխի մեջ, շատ գեղեցիկ գրով ձեռնարկեցին Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, երկարատև գրող էր կարճ խաղարկումների միջոցով Ասան Ուգանային հրապարակի Մատույսներ և Արթուր Սերոփյանի փոխանցումից հետո Տենտոն Յենեն դուբլ ձևակերպեց, թույլ էր Արթուր Սերոփյանի փոխանցումը, բայց ԲԿՄ-ի պաշտպանները չկարողացան հեռացնել գնդակը, արդյունքում կարող ենք ասել, որ Շահրատ Արմենիայի խփած առաջին գոլի կրկնապատկերը տեսանք, Տենտոն Յենեն մոտավորապես նույն դիրքից գրավեց Արման Ներսեսյանի պաշտպանած դարպասը և հանդիպման արդեն 34-րդ րոպեի դրությամբ Արարատ Արմենիան առաջ էր անցել աշվի մեջ, ԲԿՄ-ի դեմ հանդիպումներում Արարատ Արմենիան խնդիրներ չի ունենում, քիչ են եղել հանդիպումներ, երբ Արարատ Արմենիան չի հաղթել, թերևս վերջինը նախորդ մրցաշրջանում Պրեմիեր լիգայի 6-րդ տուրում էր, երբ 1-1 հաշվով ավարտվեց հանդիպումը, Արարատ Արմենիան առաջին խաղակեսի վերջում նաև 3-րդ գոլը խփեց Ծոկանսի փոխանցումից հետո, Արմեն Ամբարձումյանը գրավեց մրցակցի դարպասը, սա Արմեն Ամբարձումյանի 3-րդ գոլն էր Fastex Premier League-ի այս մրցաշրջանում, 2-րդ խաղակեսում նա նաև դուբլ ձևակերպեց և արդեն 4 գոլ է խփել ընթացիկ մրցաշրջանում, նաև 5 գոլային փոխանցում է կատարել, շատ արդյունավետ է նոր մրցաշրջանում Արարատ Արմենիայի ավակը, այստեղ իհարկե փորձեցին ԲԿՄ-ի ֆուտբոլիստները չեզոքացնել վտանգը, բայց չկարողացան, շատ անհարմար դիրքում գնդակ կորցրին և արդյունքում Օկանսին կարողացավ գոլային փոխանցում կատարել, Օկանսին 2 գոլ է խփել Fastex Premier League-ի այս մրցաշրջանում և նաև 2 արդյունավետ փոխանցում է կատարել, Արարատ Արմենիան 2-րդ խաղակեսում 52-րդ րոպեին նաև 4-րդ գոլը խփեց, Արմեն Ամբարձումյանը հայտնվեց Տուգանային հրապարակի կենտրոնում և դիպուկ արվածով գրավեց Արման Ներսեսյանի պաշտպանած դարպասը, այս դեպքում էլ արդեն Ալեքսիս Ռոդրիգեսը գոլային փոխանցում կատարեց, որը ի դեպ Ռոդրիգեսի առաջին արդյունավետ փոխանցումներ Fastex Premier League-ի 2024-25 մրցաշրջանում, իսկ ահա հանդիպման 86-րդ րոպեին ԲԿՄ-ն կարողացավ կրճատել աշվի տարբերությունը, միջին տարածությունից կատարած արվածի միջոցով Միսակ Հակոբյանը դարձավ գոլի հեղինակ, Դավիթ Հակոբյանն էլ
արդյունավետ փոխանցում կատարեց, սա Միսակ Հակոբյանի երկրորդ գոլն էր այս մրցաշրջանում, չկարողացավ Արսեն Բեգլարյանը ապրկել դրությունը և Արարատ Արմենյան զրկվեց խոշոր հաշվով հաղթանակից։ Այս խաղից հետո Արարատ Արմենյան 27 միավոր եւ 3-րդն է, ԲԿՄ-ն 13 միավորով 7-րդն է, այսքանը 14-րդ տուրի հանդիպումների մասին, տեսության ընթացքին ձեզ օգնեց հետևել Էդմոնդ Մարտիրոսյանը։